իբր ինչ։ Ես չեմ սիրում, որ ինձ նեղանում են։ Խոսանք։ Մենք արդեն խոսել ենք, դու էլ այդ արդեն ասել ես։ Բայց ես չեմ լսել պատասխանը։ Ես քեզնից չեմ նեղացել, Դավիթ ջան, չեմ նեղացել։ Չես նեղացել, բայց շարունակում ես նենց հետս խոսաս, ո՞ն։ Ով է ինձ համար մեծ աշխարում այս արարել հենց այսպիսի ճակատագիր, որ կյանքիս համարյա ամեն պահը փորձություն է ու խնդիր։ Ով է ճիշտ ու թե ով է սխալը, պատասխանը դու կտաս ժամանակ։ Ինչը մեզ չի սպանում, ավելի ուժեղ դարձնում է շարունակ։ Ուշացած, ուշացած սերի, ինչքան եմ քեզ սպասել, ուշացած, ուշացած սերի, ես քեզ այսօր կասեմ հազար ու մի փորձանք, ես ու սիրտս աշխարում անցանք, աշխարում անցանք, բայց դու եկար իմ կյանք, ուշացած իմ սերու երազանք, սիրտս աշխարում անցան, բայց քեզ անով այսօր սկսվում է կյանքս նոր։